Բարի օր սիրելի երոստաթիդող, այսօր պատրաստելու ենք հապալասով և գիդրոնով տորտ։ Արագ պատրաստվում է ու շատ համեղ է, գույնավոր, սիրտ բացող տորտ է։ Հեշտ է պատրաստվում, չվախենաք։ Ապրանքների քիչ են, մի քանի բան։ Կարող եք նույնիսկ գնալ 8-8-ից 8-8 սուպերմարկետից վերցրել ու գալ ու էլ ոչ մի բանի մասին չմտածել, քանի որ մի հատ էլ բնակարան եք նոր ունենալու։ Իսկ ինչի, քանի որ այնտեղ խաղարկության եք մասնակցելու, եթե 5000-ը քերացանցից էր քնումը, նշված տեսականոց, եթե վերցրած լինենք Բայն Ալբանդյան տեսականոց, արդեն խաղարկության եք մասնակցում ու արդեն մի հատ բնակարան կարող է շահեք։ Մի հատ էլ հետաքրքիր բան ունեն, որ 20 հոգի շաբաթը կաշպակա ստանում, այսինքն ինչ որ ծախսել եք, հետ եք ստանում ու նորից գնում եք նոր քնումներ կատարելու։ Շատ երկար խոսեցի սկիզբը, բայց ասում են, որ ինչ ասես, ոնց ասես, ինչ ատրակ տնես, այդ կստանաս։ Լավություններ եմ մաղթում, որ բոլորս ապրենք ուրախ և երջանիկ։ Այսօրվա պաղատյադոմցի համար մեզ պետք է 2 բաժակ ալի, 4 հատ խարդիկ, 1 բաժակ շաքար, 230 գրամ մազուն, 120 գրամ կարագ, 1 բաժակ հապալաս, մի հատ գիդրոն, կարոտ թեյ գտալ աղ, 1 թեյ գտալ վանիլի, 2 թեյ գտալ փոքրեցի ջուր։ Այսօրվա տորտը ոնց ենք սկսում։ Դե իհարկե ալյուրը օգտագործելու ենք մարանիկի, 2 բաժակ ենք օգտագործելու, իսկ շաքարավազը 1 բաժակ։ Բայց սկիզբը պետք է հավգիթը շաքարի հետ ծառնենք ու հետո կամաց ավելացնենք լիմոնի զեստ, լիմոնի հյութ, վանիլին, մածուն եւ այլն։ Դե ինչ, գնացինք։ Ավելացնում ենք հավգիթները։ Իրականում ունենք հավգիթի բալանսը ստեղ բաց կողմ։ Մասխարվում են։ Արդեն կարող ենք մածունը ավելացնել։ Ալյուրից 2 բաժակ, 1, ուրախ եմ և կողմ, որ մարանիկը ալյուր ունի իրականում, մեր հասերը ավելի հեշտ և որակով լուծվում, ոտա, 1, լավ խառնում եմ, այսպիսի խմոր ունենք, ավելացում ենք հապալասները, օպա, և մի քանի շերտ լիմոններից։ Արդեն մեր խմորը կարող ենք ավելացնել պայրեքսի վրա։ Հոպա, հələ խմորին նայեցեք, արդեն ինքը աշխատել է, պատկերացնում եք։
Կարող ենք մի քիչ բացել։ Դե ինձ սիրելիներս, ուղարկում ենք ջրոց, քանի որ երկար ժամանակ պետք ունի, որ եփվի, մոտավոր 45-ից 50 րոպե եւ իհարկե 180-ից 190 աստիճան։ Մենք մինչ այդ ինքը գթխվի, մենք ստեղ կմաքրագործենք ABC-ով ու հետ կվայրեթարնանք մաքուր ընդունելու մեր տորտիկը։ Գնաց։ Դե ինչ, ըստեղ մաքրենք ու հավաքենք։ Դե ինչ սիրելիներս, արդեն տեսնում եք ինչքան լավ մաքրել ենք։ Այստեղ իհարկե շնորհակալ ենք ABC-ին, որ այսքան լավ պրոդուկտներ ունի։ Մաս մաքուր է այստեղ, փայլում է։ Իսկ քանի որ ես մի քանի րոպե ունեմ միջև թխվի իմ թխվածքը, ուզում եմ հիշեցնել, որ այս թխվածքի հետ կարող եք ինչ-որ հյութի տեսակ հյուրասիրել, օրինակ կարող եք մազայի մանգոն կամ խնձորը հյուրասիրել, շատ համով կոմբինացիա կլինի, մի խոսքով շատ լավ համադրություն կլինի հյուրերին։ Բայց գիտեմ, որ ամենքը չէ, որ այսօրվա մեր փաղադրատոմսը կարող եք պատրաստել, վստահ եմ սեյվ եք անելու, բահբանելու եք, ուղարկելու եք ձեր մորաքուրին, հորաքուրին, մամային, պապային, աղջկան, բայց կարող է եւ այդ օրը չպատրաստեք, բայց ուզենաք հյուրերին ինչ-որ մի բան տալ, կարող եք Smile Sweet-ից համովություն, օրինակ այդ ռուլետներից կարող եք հյուրասիրել ու այդ օրը տենց, մյուս օրը կպատրաստեք մեր այսօրվա փաղադրատոմսը, մենք չենք նեղանա։ Հիմա գնում ենք մեր տորտը բերելու, տա-տա-տան։ Եվ այսօրվա փաղադրատոմսը հաբալասով եւ կիտրոնով տորտը պատրաստ է։ Դուք էլ անպայման պատրաստեք եւ վայելեք։ Բարի խոժակ։ Դե ինչ, արդեն մենք մի բան ասեմ։ Դուք տեսակ ինչ կան հետաքրքիր եւ հեշտ ցեվով պատրաստվեցավ։ Ամոթ է որ դուք չպատրաստեք այս ձեր դները, որովհետև հաբալասը գա, ալյուրի շաքարավազը դե մարանիկը ունի, խնդիր չունեք, կարակ ունեք, ձու ունեք, մի քիչ լիմոն ունեք, մածուն էլ ունեք, տեսար, անպայման պատրաստում եք։ Դե ինչ, ինձ բարեխոժակ, ձեզ էլ բարեխոժակ, ինձ գկրեք մեկնաբանություններում ինչ կանով հավանել եք այս փաղադրատոմսը եւ եթե ուզում եք այսպիսի փաղադրատոմսեր շատ պատրաստեմ։ Չեք մոռանա գհետևեք մեզ Facebook եւ Instagram, Համիկախնիկ եւ YouTube-յան ալիքը ցեզ ասպասում, որպեսզի գրանցվեք եւ մենք մեծանանք ու մեծ ընտանիք դառնանք։ Վաղ կհանդիպենք ժամը 9:00 եւ 17:00 Կենտրոն TV եթերով։ Ցտեսություն։